համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Ժողովուրդ օրաթերթը գրում է. 2018 թվականի օգոստոսի 8-ին համայնքապետերի հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը Տավուշի մարզի Նոյեմբերյան քաղաքում հրապարակավ խոստացավ. «Մենք պետք է երկարաժամկետ խնդիր դնենք, որ մեր հողատարածներում ոռոգման ջուրն այնքան հասանելի լինի, ինչքան հոսանքն է հասանելի»։ Սակայն իրականում այս խոստումը Փաշինյանը ոչ միայն չկատարեց, այլև ժողովրդին ավետեց ջրի սովի մասին։ Հոսանքի պես հասանելի ոռոգման ջուր խոստացած Նիկոլ Փաշինյանը քանիցս հայտարարել է, որ ջուրը գնալով պակասելու է, որովհետև ըստ իրեն սաղ աշխարհում է պակասում։ Մասնավորապես 2023 թվականի ապրիլի 13-ին հայտարարեց. «Ինձ զարմացնում է այն մոտեցումը, երբ տարին ավարտվում է, մենք ինչ-որ ձև գլորում ենք, հետո փետրվարի վերջերից հենց նստում ու նայում ենք, տեսնենք անձրևը ավելի շատ կգա, չի գա, ջուրն ավելի շատ կլինի, թե չի լինի. Եկեք արձանագրենք, երկնքին նայելու անհրաժեշտություն չկա, որովհետև բոլոր կանխատեսումներն արված են. Ջուրը լինելու է ամեն տարվա հետ ավելի պակաս, նույնիսկ եթե ճանապարհները փակենք, ինչ-էլ անենք, հեղափոխություններ անենք, այ դա այն դեպքն է, որ ջրի քանակը չի ավելանալու»։ Ինչ իրավիճակ ունենք? Հողագործները ոռոգման ջրի համար տարվա մեջ մի քանի անգամ ճանապարհներ են փակում, տեղի են ունենում ծեծ կրտուքներ, իսկ Արմավիրի ու Արարատի մարզերում անգամ դանակահարություններ են տեղի ունեցել։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Երեք ընդդիմադիր Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բակրա Սրբազանը խորհրդարանում հանդիպեց ԱԺ Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների հետ։ Սրբազանը ԿՊ-ին ևս հենց ԱԺ-ում հանդիպելու առաջարկ արեց, սակայն ԱԺ փոխնախագահ Հակոբ Արշակյանը ԿՊ-ական մի սարկազմիկ պատասխան էր տվել. «Թող զանգեն, գրանցվեն, եթե խոսելու բան ունեն»։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ Բակրա Սրբազանի և ընդդիմադիրների հետ հանդիպումը մոտ 2 ժամ է տևել։ Այն Հայաստան խմբակցության ղեկավար Ծերյան Օհանյանի տեսենյակում էր ընթանում։ Մինչ այդ շատ անգամներ են Բակրա Սրբազանը և խորհրդարանական ընդդիմությունը հանդիպել, սակայն ԱԺ-ում նմանօրինակ հանդիպում առաջին անգամ էր։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ հանդիպումը նախաձեռնել էր հենց Բակրա Սրբազանը։ Հանդիպման օրակարգում հիմնականում սեպտեմբերի 22-ի հավաքն է եղել և Նիկոլ Փաշինյանին հանրային ճշմամտ իշխանություններից հեռացնելու հարցը։ Բակրա Սրբազանը ներկայացրել է իր տեսլականը, թե ինչ սպասելիքներ ունի այդ հավաքից։ Ընդդիմադիրներն էլ վերահաստատել են, որ պատրաստ են աջակցելու շարժմանը, թե խորհրդարանում, թե փողոցային պայքարում։ Բակրա Սրբազանը ներկայացրել է նաև այս ընթացքում տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ հանդիպման արդյունքները, մինչ այս տարված աշխատանքը, քննարկվել են նաև շարժման առաջիկա անելիքները։ Բակրա Սրբազանը և ընդդիմադիրները վերահաստատել են, որ շարժման և պայքարի բանալին հարության շրջանում լայն կոնսոլիդացիա ապահովելն է։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Սերժ Սարգսյանի արդարացման գինը դատավոր Վահե Միսակյանի վրա թանկ կնստի։ Բանն այն է, որ դատական համակարգում շատ են տարածված խոսակցությունները, որ Միսակյանի լիազորությունները կդադարեցվեն ու ԲԴԽ-ում էլ ներքին քննարկման ժամանակ կարծիքներ են հնչել, որ նրան պետք է հեռացնեն համակարգից։ Ինչպես հայտնի է, այս տարվա մեջ երկրորդ անգամ դատավոր Միսակյանի դեմ կարգապահական վարույթ է առուցվում։ Առաջին անգամ այս տարվա ապրիլի 24-ին բարձրագույն դատական խորհուրդը քննելով դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության քրական դատարանի դատավոր Վահե Միսակյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշեց բավարարել այն։ Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության քրական դատարանի դատավոր Վահե Միսակյանին հայտարարվեց խիստ նկատողություն։ Ըստ դատախազության հաղորդման Վազգեն Մանուկյանի գործով իբրև թե դատավարական ժամկետների խախտում կար։ Դատելով իրավիճակից երկրորդ վարույթը ճակատագրական ավարտ կունենա դատավորի համար։ Փաստորաթերթը գրում է. «Արդեն վաղուց նորություն չէ, որ ներքաղաքական հարցեր լուծելու Նիկոլ Փաշինյանի մեթոդը առաջին հերթին իրավականն է. Հիմա էլ նա իր ռեպերտուարի մեջ է. Մի կողմից նա ինտենսիվ պատրաստվում է ընտրությունների, հերթական թե արտահերթ կարևոր չէ. Մյուս կողմից էլ կան տեղեկություններ, որ սեպտեմբերի 22-ից մեկնարկելու է այսպես կոչված թեժաշունը, առաջին հերթին Տավուշ հանուն հայրենիքի շարժման միջոցով. Բնականաբար Նիկոլ Փաշինյանը խնդիր ունի ինդիմության ու շարժման շարքերը հնարավորինս թուլացնել. Դրա համար էլ նա նորից իրավապահ համակարգը լծել է գործի, օրինակները աչքի առջև են, հերթով նորից թվարկելն անիմաստ է։ Մյուս կողմից ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի համար աթոռը պահելը դարձել է կենաց մահու խնդիր։ Նա ըստ երևույթին հասկանում է, որ իշխանապողությունից հետո կարող են իր հետ վարվել այնպես, ինչպես ինքն է վարվել ընդդիմադիրների հետ անցած տարիներին,
սկսած 2018 թվականից։ Ըստ այդմ այդ մտավախությունից ելնելով մեր տեղեկություններով նա խնդիր ունի ամեն ինչ անել, որ իշխանության չկան այսօրվա դիտղոսակիր ընդդիմության ներկայացուցիչները։ Փաշինյանի համար լավագույն երկը կլինի, եթե իրեն փոխարինի որևէ նոր, այլ ընտրանքային ուժ, ընդհուպ այնպիսին, որ ոչ մի կերպ կապված չլինի այսօրվա խաղացողների հետ, և որը կառաջարկի հաշտության արդարադատության ճանապարհը։ Փաստորաթերթը գրում է. Վերջին օրերին մեծ աղմուկ է բարձրացրել այն տեղեկությունը, որ Հունգարիայի կառավարության հետ համագործակցության շրջանակում Արցախի տեղահանված շուրջ 120 երեխա մեկնել է Հունգարիա, մասնակցելու ամառային ճամբարի։ Ավելին, ըստ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության պաշտոնական հաղորդագրության, ևս 1000 երեխա պետք է գնա։ Նույն Ստեփանյանը հիշեցնում է, որ Հունգարիան այն երկիրն է, որն ավանդաբար ունեցել է պրոթուրքական և պրոադրբեջանական դիրքորոշում, մասնավորապես Արցախի հարցում։ Հունգարիան այն երկիրն է, որ մարդասպան Ռամիլ Սաֆարովին արտահանձնել է Ադրբեջանին։ Հունգարիան այն երկիրն է, որ Արցախի ցեղասպանությունից և էթնիկ զտումից հետո ամենաբարձր մակարդակով երկրի վարչապետի մակարդակով մասնակցել է հայաթափված և օկուպացված Շուշիում թյուրքական պետությունների կազմակերպության գագաթաժողովին։ Շրջափակման օրերին Արցախում տեղի ունեցողի վերաբերյալ պետք է լիներ Եվրամիության անդամ բոլոր 27 երկրների համատեղ հայտարարություն, սակայն Հունգարիան արգելափակել է այն, գրում է Գեգամ Ստեփանյանը։ Տարբեր գործիչներ կոչ են անում դադարեցնել այդ ծրագիրը և թույլ չտալ արցախցի երեխաներին մեկնել Հունգարիա։ Սակայն ուշագրավ է, որ անտեսվում է այն հանգամանքը, որ հենց Նիկոլ Փաշինյանն է ամեն ինչ արել մաքրելու Հունգարիայի երեսը, հենց նա է այդ երկրի հետ դիվանագիտական կապերը վերականգնելու նախաձեռնության հեղինակը, ինչի մասին դեռ ամիսներ առաջ էինք տեղեկացրել, և հենց Նիկոլ Փաշինյանի կառավարությունն է այս այցի քավորը։ Մյուս կողմից, այս ամբողջ պատմության մեջ, այսպես ասած, կրակի վրա յուղ են լցնում ու մեծացնում են անհանգստությունները տարածվող տեղեկությունները, որ նշյալ ծրագիրն իրականացնող հիմնադրամներում որոշակի ֆինանսական ներգրավվածություն ունի նաև Ադրբեջանը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Չլիներ 2018 թվականի իշխանապողությունը, արժանախագահ Ալեն Սիմոնյանի կնոջ հայր Զոնիկ Մարկարյանը իր ապրելակերպով թերևս համալրած կլիներ 450 000 թոշակառուների շարքերը։ Սակայն հեղափոխությունից հետո Մարկարյանը նշանակվեց կենտրոնի փոխտաղապետ, այնուհետև արդարադատության նախարարությունում զբաղեցրեց տարատեսակ պուակների տնօրենի պաշտոնը։ Ամենահետաքրքիրն այն է, որ ունենալով Երևանում բնակարան կամ գուցե բնակարաններ, Զոնիկ Մարկարյանը նաև մի բնակարան է փորձում ստանալ պետական ծրագրով, բացառիկ պայմաններում շահելով Մաչելի ծրագրով նախատեսված անշարժ գույքը, և ոչինչ, որ Հայաստանում կամ բազմաթիվ անօթևաններ բռնագաղթված արցախցիներ և այլ կարիքավորներ։ Արմլուրկ ԷՏՄ-ը փաստական տվյալների առկայության փորձեց Զոնիկ Մարկարյանից ճշտել, թե այդ ինչպես է առանց վիճակահանության կամ վիճակահանության փորձում ձեռք բերել բնակարան Գրիբոյեդև փողոցի համար 48 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքում։ Մեր մի քանի զանգերը մնացին անպատասխան, սակայն արձանագրենք, որ Ալեն Սիմոնյանի իշխանության գալուց հետո նրա և եղբայրը տանտեր դարձավ և աները։ Նախկիներին թալանչի անվանող իշխանությունը կարծես թե պոզով ոչով կոռուպցիայի մեջ է թաթախվում։ Հրապարակ օրաթերթը գրում է. Սիսիանում ներիշխանական գզվրտոց է սկսվել։ ԽՊԱ-ական պատգամավոր Կարեն Համբարձումյանը, ով իր ազգական Արմեն Հակոբջանյանին 1 տարի առաջ մի կերպ համայնքապետ դարձրեց, այժմ ուզում է ազատվել նրանից։ Մեր աղբյուրների փոխանցման ազգականների միջև սև կատո է անցել, այն բանից հետո, երբ Հակոբջանյանը փորձել է չենթարկվել Կարեն Համբարձումյանին, ասելով, որ ինքն այսուհետ միայնակ է որոշում ներկայացնելու։ Համբարձումյանը չի մարսել, որ իր շնորհիվ պաշտոն ստացածը կարող է իրեն ատամ ցույց տալ և գործի է անցել։ Հավականու սեպտեմբերի 13 Նիստը ԽՊԱ-ականները միասնաբար բոյկոտել են, նիստին մասնակցել է միայն Արմեն Հակոբջանյանը։ ԽՊԱ-ական ավականին որոշել է կացվածահարանել համայնքի ղեկավարի աշխատանքը, և եթե նա ինքնակամ չհանձնվի, օրենքի ուժով հասնել նոր ընտրությունների։ Համբարձումյանն այս պաշտոնում այժմ տեսնում է համայնքապետի տեղակալ Կարեն Հովանիսյանին։ Հրապարակ օրաթերթը գրում է. Երեք կայծակի պես տարածվեց լուրը, թե Հայաստանն առաջին անգամ մասնակցելու է Miss Star International տրանսգենդերների գեղեցկության մրցույթին, որտեղ երկիրը ներկայացնելու է սեռափոխված անձ Դիանա Ղզրոյանը։ Մինչ հանրությունը կմարսեր շոկային օրությունը, հրապարակն ուշագրավ պաստեր է գտել տրանսգենդեր Դիանայի ինստագրամյան էջն ուսումնասիրելով։ Պարզվում է, տրանսգենդեր համայնքի ներկայացուցիչն իր ընկերուհիների հետ հաճախ է այցելում Թուրքիա, մասնավորապես Ստամբուլ և թուրքական ծովային հանգստավար Անտալիա։ Դիանա Ղզրոյանը
Թումանյանի էջը ողողված է Թուրքիայից արված տեսանյութերով եւ լուսանկարներով։ Դիանան Թուրքիայում տժժում է իր ընկերուհու Էլա անունով տրանսգենդերի եւ հայ հանրությանը 2018 թվականի իշխանապողությունից հետո հայտնի դարձած տրանսգենդեր Լիլիթ Մարտիրոսյանի հետ, որի ծննդյան տարեդարձը թուրքական ակումներից մեկում են նշել։ Հաշվի առնելով այս փաստը, չի բացառվում, որ Հայաստանում տրանսգենդերները հովանավորվում են թուրքական իշխանությունների կողմից։ Լիլիթ Մարտիրոսյանը հիշեցնենք այն ծառապողված անձն է, ով 2019 թվականի ապրիլի 5-ին Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ բարձրացավ Աժա Ամբիոն եւ Միսա Տաճեմնիկ ճառացած Հայաստանում իբրև թե խոշտանգված 283 տրանսգենդերների մասին։ Mistar International-ի մասնակից Դիանա Ղզրոյանի Facebook-յան գլխավոր նկարը ի դեպ Նիկոլ Փաշինյանի նկարն է, ով Հայաստանում ճանապարհ հարթեց այս խմբի համար։ Ավելին հրապարակ օրաթերթի այսօրվա համարում։ Հրապարակը գրում է. Բագրատ Սրբազանին 3 ԱԺ-ում բավականին ջերմ են ընդունել բոլորը, մուտքից սկսած։ ԱԺ-ը որոշ աշխատակիցներ տասնյակ տեսախցիկների առկայության պայմաններում հերվից ողջունել են Սրբազանին, իսկ աշխատակազմի շատերը պատոհաններից են ոգևորված հետևել Սրբազանի ելումուտին։ Հուսով ենք, որ ԱԺ ղեկավարությունն այս հրապարակումից հետո վհուկների որս չի սկսի եւ տեսախցիկները հետո առաջ չի տա դավաճաններին գտնելու համար։ Ի դեպ, Սրբազանի այցի ընթացքում ԿԲ խմբակցությունում ամայություն էր, պատգամավորները չկային։ Միայն Հակոբ Աշակյանն էր մտամոլոր քայլու միջանցքում։ Երբ լրագրողները նրան փոխանցեցին, որ Սրբազանն առաջարկել է ամբիոններից իր հասցեին հողորտալու փոխարեն գալ հիմա իր առջև կանգնել եւ ասելիք փոխանցել, խառնվեց իրար։ Ես զբաղված մարդ եմ, տենց ոտքի վրա հանդիպումներ չեմ անում, թող զանգեն, գրանցվեն, կգրանցվեն, կհանդիպենք, եթե խոսելու բան կա։ Բոլոր քաղաքացիներն էլ, եթե ինչ-որ լուրջ հարց են բարձրացնում, հանդիպում եմ, ասաց ԱԺ-ի փոխխոսնակը։ Հրապարակ օրաթերթը գրում է. Արտաքին մարտահրավերներից ավելի ԿՊԱ-ական կարկառուններին սեփական ճակատագիրն է հուզում։ Բանն այն է, որ Նիկոլ Փաշինյանը վերջերս ակնարկել է, որ առաջիկա ամիսներին չի ցկա է անելու թիմում։ ԿՊՎ-նախավը կասկած չունի, որ նախընտրական վերադասավորումներ են արվելու, մի քանի խոշոր գլուխ է թռնելու, որ Փաշինյանը կարողանա խաղարկել կոռուպցիայի դեմ հուժկու պայքարի խաղակարտը եւ հայտարարել, թե նախկիններից բացի նաեւ յուրայիններին չի խնայում։ Իշխանության մեջ ոչ ընդդիմադիրների պայքարից, ոչ էլ արտաքին ակացումներից այդքան չեն սարսափում, որքան նախընտրական շոուի նմանվող այդ ահեղ դատաստանից, որը ձեռնարկելու է վերընտրվել է կյանքի նպատակ հրճակած առաջնորդը։ Եվ անամփերությամբ սպասում են, թե ովքեր են հայտնվելու խավության նողազի դերում։ Ընդ որում, ամենուրեք նորախանելու է մյուսի կործանումից, միայն թե ինքը չընկնի այդ հողմապտույտի մեջ։